Կովկասի մուսուլմանների վարչության փոխնախագահ Բախտիար Նաջաֆովը վերջերս նշանակվել է Երևանի Ղազի, այսինքն Հայաստանի մայրաքաղաքի իբր հոգևոր առաջնորդ։ Ըստ իրենց այսպես կոչված կանոնադրության, նա կարող է ներկայացուցչություններ բացել Հայաստանի տարածքում այնտեղ, որտեղ իբր ապրել են կամ ապրելու են ադրբեջանցիներ։ Իր հերթին Կովկասի մուսուլմանների վարչության նախագահ Ալա Շուքյուր Փաշազադեն բացահայտ կերպով վերարտադրել է Իլհամ Ալիևի տարածքային նկրտումներով սնվող հռետորաբանությունը, հայտարարելով, թե Երևանում պետք է վերականգնվի այսպես կոչված Ղազիի պաշտոնը։ Այս հայտարարությունը կրոնական պատրվակի տակ փորձ է լեգիտիմացնել պատմական վերաձևման վտանգավոր օրակարգը, Հայաստանը ներկայացնելով որպես ադրբեջանական պատմական տարածք։ Փաշազադեն հայտարարել է նաև, որ չի ցանկանում հանդիպել ամենայն հայոց կաթողիկոսի հետ, նրան անվանելով քաղաքականացված դեմք։ Իրականում Շեյխուլ Իսլամի այս հայտարարությունն է խորապես քաղաքականացված եւ ակնհայտորեն խոչընդոտում է տարածաշրջանային միջկրոնական երկխոսության կայացմանը։ Որքանով է Երևանի Ղազու վերականգնումը կրոնական իրավունք եւ որտեղ է ավարտվում հավատքը ու սկսում պետության տարածքային նկրտումը։ Հարցեր, որոնք այսօր ուղղել ենք Արցախի թեմի ատենապետ Լեռնիկ Հովհաննիսյանին։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, այլ նաեւ հայ ինքնության ոչնչացումն է այսօր Կովկասում եւ այս ամեն ինչը ինքը անում է Թուրքիայի ձեռքի տված ու այդ այսպես կոչված Երևանյան Ղազի այդ բանը հենց դրա հետևանքն է։ Այս պայմաններում Երևանի Ղազիի գաղափարը դիտարկվում է ոչ թե միջկրոնական երկխոսության մաս, այլ տարածքային նկրտումների քարոզչական տարր։ Փաստը, որ նման հայտարարությունները ուղեկցվում են բացահայտ մերժումով ամենայն հայոց կաթողիկոսի հետ որևէ շփման, վկայում է, որ նպատակը այլ է, ոչ թե խաղաղությունը եւ համակեցությունը, այլ հակամարտության նոր ճակատ, պատմության ու հավատի դիրքերից։ Դիանա Կարապետյան, Reopen Media։